Color med resursa uja amencha petka ughvaz lini banakin hazoratsel banakin hazoratsel kanaik bolorin averaberum meki pes verchatsavet gnanq inkhaspananenk voghbank latsenk mer erekhka gnatsin yes gnatsi yes tesa yes chem partadrum voch mekits vor na era kyanqa gnadani vakhnens bana ches karogh eli bayts Тикунгում էլ ահագին աշխատանք կա։ Թիկունք պետք է կանայ կարողանան պահել, որ իրանց տղամարդիկ գնան հանգիստ ու այդ սլավնի բոյը տան, ու մի մոռացի ոչ մի հայկին իրավունք չունի մոռանա, որ նա զինվորի գինա, հերիք եղա բոլև աղավ, սեր, բամբակ, մի քիչ, մի րոպե, ասկիցից կա, բան կա, չէ որ ավելի թանկ բան չկա, որցով ֆորշնա իրա երկի մեջ եկում ես Երևանը, դուրուշենք չէ, Հայաստանը էսի իրանց համար ա հողատարած, մեզ համար դա մի ուրիշ բան ա, ես եթե ախր ես ցավալի ա, որ ես պետք ա նման բանը բացատրեմ, չէ, բացատրելու կարիք կա, ասմամ չգնա Արցախին երեխան, ինչպես այդ պահից, որ զինվորը վախեցավ մահանա, կարելի ասել, մենք կրվել ենք պատերազմը, ես տեսել եմ բես պրիմերնի գերայիս մեր երեխեքի աչկերի մեջ, ուզում եմ տեսնեմ այդ բես պրիմերնի գերայիսմը, և մայրենի ծնողներին են դիմում, դուք էլ դարեք զինվորը, ձեր երեխայի կողքին, ամեն մեկը մեր ուսվայի վազմոժեցի, և ժամանակը սուղ է, մենք չունենք վաղը, մենք ունենք հիմա, իր խամը, որը արդեն իր հայտարարությունը արել է, եթե ձեզ թվում է, որ ես անգամ ձեր տանը զարացանք չի, դա հստակ կայլ է, չունեք ձեր տան մեջ դրած, եթե ես անգամ ձեր բախտը բերեք, ձեր թվման, որ դա ձեր կողքով անցել, ոչ դա ձեր կողքով չի անցել, դա արդեն շնչում է ձեր դոտրակին, սա մի կատաստրոֆա է լինել, ողբերգություն, ես նույնիսկ չեմ ուզում նայել այն հարցին, որ տանք Զանգեզուրն են, տանք Սյունիքն են, տանք Ղարաբաղն են, չի կարող դրա մասին խոսք գնալ, չի կարող խոսք գնալ այս պետության հետ, ինչ նոր էջի մասին եք դուք խոսում, դուք սրա ռազմական ավարի այգին տեսել եք, իդեպ ես թույլ կտամ, ուզում եմ արադարձնամ, ես այդքան բանը կասեմ Իլխամ Ալիևին եմ, ես ուղում իմ խոսքը ռուսերեն, ես կասեմ այդքան բանը, որ Իլխամ Ալիև, у вас, у тебя, вас, дзель, амашат уже термина, у тебя не хватило ни благородства души, ни благородства победителя, хотя как ты очень сомнительный победитель, не будь твоего хозяина над тобой, но то, что ты сделал, это твой пад трофеев и победы, ты этим ко мне приравниваешься даже не к неандертальцу или пятикантропу, ты примат, ты человеком не имеешь права называться. И ты как собака всегда боялся нашего воина. Просто сейчас у тебя хозяин. И ты вчера выразился группой реваншистов. Мы не группа реваншистов. Пока есть хотя бы одна такая женщина в этой стране, как я, которая со своими братьями пойдет и будет стоять насмерть перед тобой, мы не группа реваншистов. Мы патриоты. Это для тебя вопрос земли. Если...